Ծո դու թկիր։ Արա Վարոս, այն որ վատ պառկած էիր, մի երկու բան էլ Վարդանյանի վրա ես ասել։ Ինքն էլ լսել է։ Լուրջ եք ասում։ Աբը խո հանակ չենք երի։ Լավ, լսի ինչ ես անում։ Մտնում ես, մտնում ես մոտը, ասում ես մեղավոր եմ, կներեք ամեն ինչի համար։ Սկսես արդարանալ, եղավ։ Արա չէի կարող Վարդանյանին այդ ժամանակ մի կողմ տանեի, կամ ասենք իմ բերանը փակեի։ Դա բերանը փակել կերի, բամբուլ էր կդրի։ Արա ավելի լավ էր տայիք բերանս ջարդեի, քան թե սենց հիմա։ Ինչ տարբերություն։ Հեսա Վարդանյանը կջարդի, ախպերս։ Այդ ժամանակ գոնե աբիդնի չի։ Հա, խնդալու էր շատ։ Արի, Վարոսյան, արի։ Ներողություն եմ խնդրում, պարոն Ավագ ենթասպա։ Ես իրոք չէի ուզում, որ իմ պատճառով ձեզ կոչումազրկեին։ Ոնց թե։ Դե, այն ժամանակ նորակոչիկ էի, չէի հասկանում ինչ է ծառայությունը։ Ուրեմն այն ժամանակ քո պատճառով են ինձ կոչումազրկել։ Ինչին խոտ կերած ժամանակ էդ չեմ ասել։ Ուրեմն այդ կացինը դու էիր, հա? Դե, Զորամասով մեկ հերիք չէր։ Հələ կոչումա զրկվեցի էլ, հա? Ոյ, Վարոսյան, ես էլ գիտեմ մենակ տուշոնկա ես գողանում։ Այ ինչ օրն եմ քեզ գցելու, Վարոսյան։ Ոյ։ Всё, երեխեն ծնվավ։ Ստեղով ունի կարիքը բեսան պիրանթոզ գա, ցածր ինտելեկտով թեմաների մեջ մոզ գա, չի տեղավորի բառերս մոտը դու։